Հանուն հոր և որդու և սուր հոգու ամեն։ Հարդ մեր տիրոչը այսօրվա համարել, ինչպես եղբայրը աղոտքի մեջ խնդրեց, օրհնյալ լինի մեր Աստվածը, որ մեզ ամեն անգամ կյանք է տալիս, սիրելիներ, և ավելիով է կյանք տալիս։ Որովհետև այսօր շատ մարդիկ երկրի վրա ֆիզիկական կյանք ունեն, բայց հոգևոր կյանք չունեն։ Այսօր շատ մարդիկ ուտում են, խմում են մեր նման, բայց չեն կարողանում ճաշակեն մեր Տեր ու Կրկիչ Հիսուս Քրիստոսին։ Եվ սա Աստծո մեծ շնորհքն է, սիրելիներ, որ Տերը մեր նման մեղավորներին, հետիններին ընտրեց այս աշխարից և շնորհք արեց, որ իրա զավակները, իրա աշակերտները լինենք, սիրելիներ։ Այսօր մինչև այս պատգամին անցնելը շատ հետաքրքիր առավոտյան շատ շուտ մի հաղորդում էի նայում հեռուստացույցով, ծավալին նա է, որ գիտեք, ամենալավ հաղորդումները այսօր գիշերվա ժամը 2-ից հետո և առավոտյան մինչև ժամը 6-7-ն է լինում։ Նրանից հետո ամբողջ հեռուստա եթերը անիմաստ հաղորդումներով ուղղակի ծփում է, սիրելիներ։ Եվ այդ հաղորդումը ինչ հետաքրքիր հաղորդում էր, պարզապես ինչի հետ կապված, երկու ազգագրագետ վիճաբանում էին այդ հաղորդավարի ներկայությամբ, վիճաբանում էին հեթանոս արիական այդ ցեղի գլխավոր առաջնորդների հետ։ Եվ ինչնա զարմանալի, սիրելիներ, ուղղակի ցավալի է, որ երկու կողմն էլ հոգևոր աշխարհից անտեղյակ, կամ տեղյակ էին այնքանով իշխանով, որ իրանք գիտեն, և քննարկում են Հիսուսի հարցը, քննարկում են քրիստոնեության հարցը, որ երկուսն էլ անտեղյակ են։ Ցավալին ո՞րն է, որ այս հեթանոսների առաջնորդը այս բանին, գրականագետին հարցնում է, ասում է, լավ, այդ Քրիստոսը, որ եկավ, հայ ժողովուրդն է, հեթանոսությունը թողեց, քրիստոնեությունը ընտրեց, դուրս է գալի, ոչ մի արժեք չի տվել, հա, քրիստոնեությունը, այսօր ուղղակի հեթանոսությունը բռնել, փոխել, որոշ իմաստ է տվել ու փոխանցել նորից այս ժողովրդին, և մատնանշումա, գիտեք ինչը, վարդավար, գրակի վրա այս թռնել, տեղն դես, չգիտեմ ինչը, ասում է, սրանք չէ, որ հեթանոսական բաներ են, ուղղակի Քրիստոսը իբր վերաիմաստավորեց, տվեց, այդ է իր արժե համակարգը։ Եվ այս մարդիկ զարմացած նաև են ու անիմաստ հարցեր են բարձրացնում այս մարդու մոտ, որ չեն ասում, որ քրիստոնեությունը, ասում է, բոլոր կրոններն էլ այդ նույն բանն են անում, էլի։ Ցավալին նա է, որ այս վերջերը չգիտեն, որ քրիստոնեությունը մարդու շինած բան չի։ Քրիստոնեությունը Հիսուս Քրիստոս անձի հիմքի վրա է հաստատված, և այդ քրիստոնեությունը, սիրելիներ, Աստված հայտնության կրոնը։ Աշխարհի բոլոր մարդիկ, աշխարհում եղող բոլոր կրոնները մարդն է սարքել։ Միայն մի կրոն կա աշխարհում, որ կրոնից էլ բարձր է, կյանք է, դա քրիստոնեությունն է, ինչու, որովհետև ոչ մեկս չգիտեին դրա մասին, ով եկավ ասեց, անձամբ Աստված ինքը մարմին առավ, իրա որդուն ուղարկեց, մարմնացավ, ապրեց այս աշխարհի մեջ, և ամբողջ աշխարհի պատմությունը փոխեց։ Իմ ամենամեծ ուրախությունը և Աստված հայտնությունը այս բացահայտում անելը, գյուտ անելը, սա էր, սիրելիներ, որ ես 3 տարվա քրիստոնյա է, ես հավատում եմ էլի Հիսուսին։ Ասում է, լավ, բա ինչի եթե քրիստոնեությունը, ինչի աշխարհում այսքան շատ կրոններ, հետո էլ որ տեսա, որ քրիստոնեությունը Աստված հայտնություն է, այսինքն Աստված ինքն է իրան գալիս հայտնում, ոչ մեկը չեն կարող Աստծուն բացահայտեն։ Նայեք, բոլոր կրոնների մեջ մարդը ինքն է ուզում հասնի այդ գերբնական ուժ են ասում, զորություն են ասում, տիեզերքի արարիչ են ասում, բայց մենք գիտենք, ով է այդ անձնավորությունը, հա, մենք հավատում ենք այդ մեկ Աստծոն, և գիտենք այս ամեն ինչը, սիրելիներ, այդ Աստծո ձեռքի գործն է։ Եվ շատ կրոններ իրանք իրանց ուժով ուզում են այդ Աստծուն հասնել, տեսնում են ապարդյուն, ապարդյուն, ոչ մի բան չկա դրա մեջ, խորհրդապաշտական ամեն ինչ կա, բացի ճշմարտությունից։ Բայց տեսնում ենք, որ քրիստոնեությունը այդպիսին չի, սիրելիներ, ինքը Աստված հայտնության կրոնը։ Դրա համար եթե մեկը հայտնվում է, ասում է, ես եմ Քրիստոսը, հայտնվում է և ավետարանից դուրս կյանքը ապրում, մենք ասում ենք, ախպեր ջան, քո իմացած ավետարանը ինչի, ինչը որ գիտենք։ Եվ մեր սիրելի եղբայրը Պողոս առաքյալը ասում է, նզովյալ լինի այն մարդը, անգամ հրեշտակ եթե երկնքի տիշնի, ձեզ ուրիշ ավետարան քարոզի, ասում է, նզովյալ լինի, մի հավատացեք։ Կապ չունի այդ ասողը տարիքոտ մարդը, պաշտոնավոր մարդը, այսքան երեխա է, թե երիտասարդ է, ոչ մի կապ չունի։ Մեր Հայաստանը այսօր մի ծանր վիճակի առջև է, գիտեք ինչ առումով, արտաքնապաշտ ենք դարձել մենք։
Մարդը ամեն ինչը անում է արտաքինից դատելով։ Եթե ես այսօր կներեք, քրչու փալա շորերով գնամ մի նախարարություն, չեն թողնի գնամ։ Բայց գնամ հաշվեմ սրանից ավելի ճոխ, մի կասեն, օ համեցեք, չգիտեմ ինչ-ինչ։ Այսինքն մարդը արժեք չունի, ունի քո կերպարանքը։ Ես ինքս ասենք սպորտսմեն եմ, բայց հանձնաժողովի հետ կապված մի օր խնդիր առաջացա։ Գնացի հանձնաժողովային բաժին, որ պետք է հանձնագիրս վերցնեմ, ասում եմ, երիտասարդ ձեզ չի կարելի ներս։ Ասում եմ, ինչի՞, ասում եմ, սպորտային համազգեստով եմ։ Ասում եմ, լավ, ես էլ իմ համազգեստն եմ, ես սպորտսմեն եմ, ինչ անեմ։ Ասում եմ, բարքին ես էլ շոր չունեմ, ես սպորտիվնին եմ, ակնհայտ չեք թողնելու գա։ Ասում եմ, չէ։ Գնացի տուն, հաջորդ օրը փոխվեցի, սովորական եկա մտաներս, մտնեմ ներս, տեսնեմ ինչ, այդ չընդունողը ինձանից ավելի մեր կա հակնված, քան թե ես։ Պատին է գրած դրծրածը, սպորտային համազգեստով չի կարելի ոչ մի տեղ մտնել։ Ես չգիտեմ, որ նոր օրենք են հանել, սիրելիներ, կգնաք ոստիկանություն, չգիտեմ, դատախազություն կամ անձնագրային բաժին, եթե ինչ-որ սպորտային շորով են գնում, չեն ընդունում, թե ինչ-որ շոր հակնես, նոր գնես։ Ինչևիցե։ Հարցը դա չի, հարցը նա է, որ այսօր մենք արտաքինից ենք դատանում և կարծես թե այս արտաքինը այնքան է մտել մեր կենցա, որ քրիստոնեությունն էլ է դարձել արտաքին մի բան։ Մարդը վերանով հեշտ ասում է հավատացյալ եմ, քրիստոնյա եմ կամ SMN եմ, ավետարանից երկու բառ գիտի, ասում ենք, օ՜, քուրջան եւ պայճան, բայց այնինչ դա հեշտ դրա հետ կապ չունի։ Եթե մենք գիտակցենք, որ քրիստոնեությունը ինչքան խորը բան է մեր կյանքում ամեն մեկիս համար, և Քրիստոսը ինչ սքանչելի բան արել, որ իրա խոսքը տվել է մեր ձեռքը, սիրելիներ, որ այդ խոսքով մեր կյանքը կարա հավասարակշռվի, որ այդ խոսքով կարա մեր կյանքի մեջ փափսություն լինի, որ այդ խոսքը մեզ նեղության մեջ լույսի ճամփայա բացում, անհուսության մեջ հույս է տալիս, չգիտեմ, ամենաամենա այն լավ բաները, ինչը որ կա, իրոք թաքնված է Աստծո խոսքի մեջ, և եթե մենք բացահայտենք, եթե մենք խոնարհվենք, իրոք կտեսնենք, որ Աստված մեզ կորտնի և կառաջնորդի սիրելիներ։ Ուրեմն կխնդրեմ, որ մենք էլ զգուշ լինենք, չլինի թե իրոք այս արտաքինը այնքան շատ լինի մեր կենցաղի մեջ, որ մենք ավելի այսպես վատար վիճակում լինենք։ Վերջերս, որ գնացել էի Պարսկաստան, ի՞նչն էր զարմանալի, դուրս եկա փողոցներով, որ քայլեմ, մի բան չկա, որ տեսնես գայթակղվես։ Ինչ առումով եմ ասում, տեսեք, իրանց պետական օրենքն է, որ կանայք պետք է ամբողջությամբ հակված լինեն, չգիտեմ, ոչ մի անհարմար ինչ-որ պաստառ հայտարարության, կամ ժուրնալ, կամ հեռուստաֆիլմ և այլն, չկա արտաքինից։ Քեզ շատ լավ է, որպես քրիստոնյա դու որ քայլում ես, շատ հեշտ ես շնչում։ Այստեղ կարող ես դու քայլես, ինչ-որ մի բան գայթակղեցնի քեզ, չէ, միամիտ քայլում ես, աչքի դեմը դուրս գա, կամ դուս այթակես և այլն։ Բայց այնտեղ արտաքինից ոչ մի բան չկա, ի՞նչն էր, նրանց էլ ներսն էր փդած։ Ինչ արվում է տների մեջ արվում, ինչ արվում է գաղտնի արվում, և ամեն ինչը սենց վերևից ներքև փդած մի համակարգ, սա է։ Եվ քրիստոնեությունը այդ աղը և այդ լույսն է, որ մեզ թե արտաքինից, թե ներսից սիրելիներ մաքրում, սրբում, նորոգում, թարմացնում, և ուզում է, որ մենք հավասարակշիռ քրիստոնյաներ լինենք։ Այսօր մի հետաքրքիր տեղ եմ ուզում ընթերցենք, որը գտնվում է Ղուկասի ավետարան, 14-րդ գլուխ, 25-րդ տնից պետք է կարդանք, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Աշակերտ լինելու գինը, իրեն հետ շատ ժողովուրդ կերտային ու դառնալով նրանց ասեց, եթե մեկը ինձ գա, բայց չատի իր հայրն ու մայրը, ու իր կինը և զավակները ու եղբայրները և քույրերը, նաև իր կյանքը չի կարող իմ աշակերտս լինել, ով որ իր խաչը չի վերցնում ու իմ հետևից չի գալիս, չի կարող իմ աշակերտը լինել։ Վասնզի, ձեզանից ով եթե աշտարակ շինելու լինի, առաջ չի նստում ու հաշիվ չի անում ծախսը, ճշտելու համար թե զանիկա լրացնելու կարողություն ունի, որ չլինի թե երբ հիմքը ձգի ու չկարողանա ավարտել, բոլոր տեստողները սկսեն նրան ծաղրել և ասել, այս մարդը սկսեց շինել ու չկարողացավ ավարտել։ Կամ թե որ թագավորը, որ ուրիշ թագավորի հետ պատերազմելու գնա, սկզբից չի նստում ու խորհուրդ անում, թե արդյոք 10,000-ով կարող է դեմ դնել նրան,
որ 20,000-ով իրեն են գալիս։ Եթե չի կարողանում, եթե չի կրնար, քանի դեռ Անիկա հեռու է, դեսպանն է ուղարկվում խաղաղություն անելու խնդրանքով։ Ահա այսպես էլ ձեր մեջ են, ամեն մեկը, եթե իր բոլոր ստացվածքեն ետ չկանգնի, չի կարող իմ աշակերտս լինել, ամեն։ Այս խոսքերը, որ կարդացին, նաև գրված են Լեռան Խարոզի մեջ, Մաթեոս Ավետարանի մեջ, և շատ հետաքրքիր է մեր կյանքում, սիրելիներ, որ մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ինչ խիստ վաներ է ասում։ Առաջի հայացքից շատ խիստ է այս վանը մեզ թվում, բայց երբ որ մենք նայում ենք իրականության մեջ, տեսնում ենք, որ այս խոսքերը, ինչը որ մեր համար շատ խիստ է, սրա տակ շատ մեծ գաղտնիք է թաքնված, սիրելիներ։ Մեզանից ամեն մեկը, երբ որ օրերից մի օր քրիստոնյա դարձավ, մենք ոչինչ չարեցինք։ Ինչ արեցինք? Մենք պարզապես հավատացինք Քրիստոսի խաչի վրա կատարած այդ զոհին, և Աստված մեզ հավատքով փրկություն տվեց։ Ավետարանը, սիրելիները, խոսում է երեք տեսակ փրկության մասին։ Առաջի փրկությունը ասում է մեզ, որ դուք փրկված եք հավատքի միջոցով, և սա ձեր գործերից չէ, որ չլինի, թե ձեզանից մեկը պարտենա։ Այս սա առաջի փրկությունն է, որ մեզանից ամեն մեկս, երբ որ մենք քրիստոնյա ենք դառնում, այս հավատքի շնորհիվ է, որ մենք փրկություն ենք ձեռք բերում։ Երկրորդ փրկության մասին, որ խոսում է Ավետարանը, հետևյալն է, ասում է. «Ահով ու դողով գործեք ձեր անձերի փրկությունը»։ Այսինքն ամեն ժամանակ զգուշություն արեք, այն ինչը որ դուք ունեցաք, հանգարճ չկորցնեք։ Դրա համար այսօր շատ եկեղեցիներ կան, շատ հավատացյալներ կան, քրիստոնյաներ կան, որոնք չեն ընդունում, որ փրկված մարդը կարա օրերից մի օր ինչ անի, դժոխ գնա, օրերից մի օր փրկությունը կորցնի, հրաժարվի։ Էսի շատ լուրջ հարց է, սիրելիներ, ինչու։ Որովհետև այս բանը Ավետարանն է ասում, և քիչ հետո մենք կտեսնենք։ Աստված ասում է լույս է, և նրա մեջ բնավ խավար չկա։ Ոնց կարանք մենք հասկանանք, եթե մի քրիստոնյա մեղ կա գործում, ու այդ մեղքի մեջ անընդհատ հարատևում մեռնում է, ի՞նչ է լինում այս մարդու վերջը։ Եթե մի մարդ Աստծո խոսքին, Աստծո կամքին շարունակ հետ կյանքն է ապրում, շատ դժվար է հավատալ, որ այս մարդը փրկություն կարա ունենա։ Եթե այդպես լիներ, ես 1998 թվականից քրիստոնյա եմ դարձել, և հիմա պետք է ասեմ, վերջ, բրց, ի՞նչ պահ, ի՞նչ 40-օրյա պահ, ի՞նչ ամենօրյա ապաշխարություն, հենա մի անգամ ապաշխարել եմ, ինձ այս էլ հերիքը կներեք, շատ մարդիկ կան, այդպես են մտածում։ Եթե այդպես լիներ, ես ինչի պետք է ամեն օր Աստծո խոսք կարդալ, մի անգամ կարդացել եմ հերիքը։ Ինչի ենք մենք ամեն օր կարդում, որ ամեն օր զգուշություն անենք մեր կյանքին, որ Աստված Սուրբ Հոգի Աստված ամեն օր է խոսում մերը, չէ, եթե խոսում է, եթե մենք էլ լսում ենք, հա, Աստված ամեն անգամ մեր հետ խոսում է։ Ինչի, որովհետև Լևոնը այսօր ուզում էր գնալ գողություն անել, Աստված խոսում է Լևոնի հետ, ասում է, գողություն չանես, վատ է, մեղ կա, ու ես կարամ լսեմ այդ խոսքին չանեմ, կարամ չլսեմ այդ խոսքը անեմ, և մեղ գործեմ։ Ապաշխարած մարդ ոնց էր նորից ուզում գնալ գողություն անել։ Ուրեմն տեսնում ենք, որ մի անգամ ապաշխարելը, սա լավ է, մենք նվիրվում ենք Աստծուն, մոտենում ենք Աստծուն, դարձի ենք գալիս, բայց մեր ամբողջ կյանքի ընթացքը պետք է լինի ապաշխարության ընթացք, ամեն օր մենք պետք է ձգտենք, սրբվենք, մաքրվենք։ Շատ մարդիկ էս ապաշխարել բառիցել են վատ լինում։ Պարզապես ապաշխարել ես նշանակում է, որ ամեն օր կյանքից զգուշություն անես, վատ բաները թողնես և Աստծո պատվիրաններով ապրես։ Տեսնում ենք մենք, որ դարձանք քրիստոնյա, սա բավական չի։ Ես երբ որ նորադարձ էի, սիրելիներ, մտածում եմ, էսի լավ կյանք այս քրիստոնեությունը։ Գալիս է եկեղեցի, բոլոր քուր եղբայրները փաթաթվում էին, պաչում էին, Լևոն եղբայր ջան, Աստված քեզ օրհնի, ինձ նվերներ էին տալիս, հաճախակի, հա, որպես նորադարձ երեխա, ես էլ էտես ուրախանում, ասում այ մարդ, էս ինչ լավ բան է այս քրիստոնեությունը։ Հետո քիչ-քիչ աճեցի, մեծանում եմ, տեսնում եմ, արդեն սովորական է դառնում, էլ այդքան մարդ չի գալի ինձ փաթաթվի, էս անի, էն անի, ասում եմ, էս ինչ եղավ, էս մարդիկ էլ ինչ չեն մոտենում, էլ են առաջվա նման չեն գալի, ասում, «Վայ ախպեր ջան, եկել էս բարև ձեզ, համեցեք»։ Հետո երբ որ Աստծո խոսքը կարդացի, տեսա, որ քրիստոնեությունը ինչ է, ես երբ որ քրիստոնյա եմ դառնում,
կգա մի պահ երեխու նման Աստված մեզ աճեցնում է, հետո ինչ ասում, որ մենք էլ ուրիշի համար դառնանք այդպես մեկը, որ կարողանանք ուրիշին հոգ տանել, որ այդ մեկն էլ աճի Քրիստոսի մեջ։ Բայց շատ քրիստոնյաներ այսօր տարիքով կլինեն, կամ երեխա կլինեն, իրանք ուզում են այն երեխեքի պես ամբողջ կյանքը մենակ իրանց տան։ Ու գիտեք, չէ, լիլիպուտ մարդիկ կա, ամեն ինչով մարդա, բայց պոլոտա, լիլիպուտ են ասում, գաջաջ են ասում։ Այսօր շատ քրիստոնյաներ այդպես լիլիպուտ են մնում, ինչի հոգևոր կյանքի մեջ չեն աճում, մնում են նույն տեղը, ուզում են անընդհատ իրան հոգ տանեն, բայց ինքը մի հատ տեղություն չքաշի, ուրիշին օգնի, ուրիշին հասնի, ուրիշի համար ինչ-որ ավոք տան։ Այսօր կարդում ենք մեր մի տեղ, որ Հիսուսը հստակ ասում է, աշակերտ լինելու գին։ Այն պահից, երբ որ մենք քրիստոնեությունը ընդունեցինք, դարձանք Աստծո զավակ, մենք մյուս կողմից դարձանք Քրիստոսի ինչը, աշակերտը։ Աշակերտը ով է, սիրելիներ, ով որ շարունակ սովորում է ումից, իր ուսուցչից։ Մեր ուսուցիչը Հիսուս Քրիստոսն է, չէ՞։ Եվ մենք ամեն օր պետք է ջանք անենք Քրիստոսից սովորելու, վերցնելու, սիրելիներ։ Տեսնում ենք Հիսուսը հետարքիր ուսուցումը ասում։ Ժողովուրդը ասում է, որ տանած էին, դառնալով նրանց ասեց, եթե մեկը ինձ գա, բայց չատի իր հայրը, մայրը, հրեական այս մտածելակերպի ժամանակ, Քրիստոսի ժամանակ, եթե դու գնայիր Հրեաստան ու հանկարծ փորձեիր ծնողիդ անպատվեիր կամ վատ վարվեիր, շատ վատ կլիներ մեր վերջը։ Եվ Աստված հենց պատվիրաններից մեկը հենց սա է, հիշում եք ինչ է ասում, սիրիր, չէ, պատվիր քո հորն ու մորը, որ ինչ լինի, կյանքիդ մեջ երկար բարեբեր օրեր ունենաս։ Հանկարծ տեսնում ենք Հիսուսը գալիս եւ ասում է, ով որ չատի իր հորն ու մորը, ինձ համար։ Այս ատել բառը չատե, ասում է, ով որ չատի իր հորն ու մորը։ Տեսնում ենք, որ այս չատել, այսինքն արևմտյան արենով, այսինքն ատել, աշխարհաբար ատի։ Մի րոպե, չընդհատենք, էլի, Գուրջան։ Ուրեմն, շատ կարևոր է, որ մենք տեսնենք, որ Քրիստոսը խոսում է մի բանի մասին, որ ասում է, ով որ չատի իր հորն ու մորը, ու իր կինը, իր զավակները, եղբայրները, քույրերը, նաև իր կյանքը, չի կարող իմ աշակերտը լինի։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսի աշակերտ դառնալուց բացի, աշակերտ լինելու համար մենք ինչ-որ գին պետք է վճարենք։ Ինչ գին? Այդ գինի չափ Աստված մեզ տալիս է Հուկասի ավետարանի մեջ։ Առաջի գինը, առաջի քայլը ասում է, ով որ չի ատում իր հորն ու մորը։ Այս ատել բառը ինչը, որ այստեղ գրված է, այն ատելը չի, որ մենք հասկանում ենք հիմա ատելություն, մեկից զզված, նողկաս, այդ չի։ Այդ ժամանակվա մտածողության մեջ շատ կարևոր էր, որ ավելի գերադասես այն մեկին, քան ես մեկին։ Եվ Աստված ինքը երբեք իր պատվիրանին հակառակ խոսք չի ասում, սիրելիներ։ Հիսուսը ոնց է միտեղ ասում է։ Առավել, այո, մենք դրանք գալու ենք, շնորհակալ։ Շնորհակալ, Վարդան Եղբայր, լավ, վերջում կնայենք, սիրելիներ, ով ինչ հարց ունենա, վերջում, եթե չբավարարվի հարցերը, կխոսենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուս այստեղ չի ուսուցանում, որ մենք ատենք մեր հորն ու մորը։ Եվ այսօր այն պատգամը նաև, որ ասում է, այսուհետև տղամարդը պետք է թողնի իր ծնողներին, միանա իր կնոջը, հա, մենք մարմին դառնանք, մեր հայ ծնողների համար մի քիչ խորթ է այս թողնել բառը հնչում։ Ծնողները մտածում են, վերջ, այս ինչ աղջիկեր, երեխուս տարավ, էլ երեխուս չեմ տենա, շատ խավագին են տանում։ Բայց այս բաժանվել բառը նշանակում է, որ դու կնոջը հետ արդեն պիտի միանաս, մեկ ընտանիք լինես առանց մոռանալու քո ծնողների։ Միշտ ծնողներին մարդը պետքա պատվի ու հարգի։ Եթե ես գամ ձերտուն, ասեմ, դուք իմ քույրն եք, եղբայրն եք, գամ ձերտուն, մտնեմ ձեր մամային արհամարեմ, հաջորդ օրին կտշեք, կհանեք ձեր տնից։ Սա անգամ մեր ազգի մեջ, չէ՞, տեսեք, մենք խոսում ենք, չէ՞, որ մեր հայ ազգը առաջի ազգն ա եղել քրիստոնյա ընդունելով, ինչի քրիստոնեությունը ընդունելով, որովհետև քրիստոնեական արժեքները շատ ա գերիշխել մեր ազգի մեջ այդ ժամանակ, և մարդիկ ծնողներին հարգել պատվելը, չէ՞, ընդհուպ էին աստիճանի, որ եթե հավատքը վերացել ա, այսօր շատ մարդիկ ծնողին դիտում են որպես իր աստվածը։
Եվ մենք կտեսնենք, որ այս էլ մյուս արևությունն է, որը սխալ է, որ չլինի, թե մենք ընկնենք այս բաների մեջ։ Հաջորդ պայմանը Հիսուսի աշակերտ լինելու սիրելիներ, ասում է, բացի հորն ու մորը ատելը, ասում է, ատի իր կինը, զավակները, եղբայրները, քույրերը եւ այլն։ Տեսնում ենք, որ Հիսուսի աշակերտ լինելու համար մենք ինքն պետք է վճարենք։ Այսօր շատ ընտանիքներում մարդիկ կան, որ իրանց հորն ու մոր խոսքը ավելի են գերադասում, քան Հիսուսի ասածը։ Այսօր տեսնում ենք մեր ընտանիքների մեջ շատ քրիստոնյաներ իրենց երեխաներին այնքան են սիրում, այնքան են պայքարում, որ գրավում են իրենց երեխաները Աստծո տեղը։ Աստված հենց այ ուզում մեզ սովորացնի, որ իմ տեղը ոչ մեկին չնստացնեք, ձեր սրտի մեջ ու ձեր կյանքի մեջ։ Քրիստոսի տեղը միայն Աստված պետք է լինի, սիրելիներ։ Եվ մենք ինչքան էլ մեր երեխաներին սիրենք, ինչքան էլ մեր կնոջը սիրենք, ինչքան էլ մեր հորն ու մորը պատվենք, միշտ հիշենք նախապատվությունը պետք է տան Աստծուն։ Ես իմ կյանքից կուզեմ նորից մի փոքր վկայություն պատմել Աստծո Փառքի համար, երբ որ ես նորադարձ է այդպես, նորից ինչի համար եմ հիշում այդ կյանքը, որովհետև հիմնական այդ փորձությունները իմ կյանքում նորադարձ ժամանակ եղան, շատ այդ ընտրության, հա, ծնողներիս հետ կապված։ Երբ որ ես քրիստոնյա եմ դարձել եկատուն, զորացրվել էի բանակից, ծառայությունից, ուրախ զվարթ եկատուն եւ հոգեոր ձայներից էի լսում Աստուխոս պետք է կարդայի, ծնողներս հավաքվեցին եւ ասացին՝ «Տղա ջան, ես հավատացյալ եմ դարձել»։ Ասացի՝ «Հա, մամ ջան, հիմա ես իսկական մարդ եմ դարձել, հիմա ես շատ եմ սիրում»։ Այս մամա շատ տխրեց, ասաց՝ «Ոչ մի հավատացյալ, հետո վայրը քեզ տենց է դարձրել» եւ այլն, ու սկսվեցին ծնողական խրատները։ Եվ այդ ծնողներից խրատը այն էր, որ ես իսպառ ինչը որ ընդունել եմ, այդ պահից ես հրաժարվում եմ։ Պետք չէր ընդհանրապես Քրիստոսին ընդունել կամ հավատալ։ Իրանց պետք էր իրանց առաջվա Լևոնը։ Եվ երբ որ ես լսելով, իմանալով Աստծո խոսքը, որ Հիսուսը ասում է, «Ով որ ինձ մարդկանց առջև ուրանա, ես էլ իմ հորս առջև պիտի ուրանա»։ Երկրորդ խոսքը նա եղավ մխիթարություն, որ ասաց՝ «Հիշեք, եթե ձեր հայն ու մայրը ձեզ թողնեն, ես ձեզ չեմ թողնելու»։ Ես հասկացա, որ ասի Տեր Աստված, ես ինչ շատ ես դու ինձ սիրում, որ իմ հարազատ մաման հիմա ինձ ասում է՝ «Թող Հիսուսին», բայց դու էլ ասում ես՝ «Ես քեզ շատ եմ սիրում, չվախենաս Լևոն, ծնողներդ էլ քեզ ասեն հելի տնից, քեզ լիքը մարդիկ կան, որ կընդունեն իրենց տները»։ Ու ես ասեցի՝ «Ես Հիսուսից չեմ հրաժարվում, տնի ցանում եք, ինձ ցանեք»։ Հաջորդ օրը ամեն ինչ կարծես թե խաղաղվեց, ծնողներս խորթակցեցին, ասին՝ «Դե տղա է, ոչինչ, ազդեցության տակ է, կանցնի»։ Օրն այսօր անցնում է։ Եվ ինչն էի ուզում ասեի, սիրելիներ, երբ որ ես գերադասեցի Հիսուսի խոսքը, այսօր Աստուն ես ընտրելով տեսա, որ իմ ընտանիքի մեջ, իմ հարազատների մեջ, բարեկամների մեջ շատ մարդիկ Հիսուսին ճանաչեցին ու կյանք ունեցան։ Բայց եթե ես այդ պահին ինչ անեի, գերադասեի, ասեի՝ «Աման, մամայիս խոսքնա»։ Ես այդ ժամանակ իմ ծնողների իշխանության տակ էի, ոչ աշխատանք ունեի, ոչ ընտանիք ունեի, ոչ մի բան, բայց ասում եմ՝ «Լավ, իմ ծնողն է ինձ պահում, ես իրանիչ հարկաճառեմ հիմա»։ Ես տեսա, որ եթե հարցերը վերաբերվում են Աստծուն, մենք պետք է մեր ծնողներին ոչ թե բշտենք, ասենք «Հախար, չգիտեմ ինչ», շատ նորմալ ասենք՝ «Հեր ջան, մեր ջան, ես ձեզ սիրում եմ, բայց ձեզանից առավել իմ համար Աստծո»։ Ոնց կընդունեմ, ոնց կհասկանան այդ իրանց գործնա, հավատանք, որ Աստված Սուրբ Հոգի Աստված է, ինքը կարա մեր ծնողի սրտի հետ էլ խոսա, մեր հետ էլ խոսա, ամենքի հետ էլ խոսա։ Երբ որ ես նախապատվությունը տվեցի Աստծուն, տեսա, որ Աստված իր գործը արեց։ Եվ նույն հաջողությամբ այսօր վերաբերվում է մեր ընտանիքներին, մեր զավակներին, սիրելիներ։ Շատ է եղել, որ մենք այսօր մեր երեխեքին շատ երես ենք տալիս, նայեք, շատ ընտանիքներ կան, երեխեն ինչ ասես անում է։ Մանավանդ ընտանիքներ կան, որ տարիներով երեխա չեն ունենում, մեկ էլ պա մի հատ տղա երեխա են ունենում, վերջ է տղեն, այդ գերդաստանի Աստվածն է դառնում, ամեն ձևի լկստվացնում են, երես են տալի, ինչ ասես անում են, հետո դեմը չեն կարում առնեն այդ երեխու։ Բայց եթե մեկը հիշի միշտ Աստծո խոսքը, որ եթե ես ասում եմ Քրիստոսի աշակերտն եմ, ուրեմն իմ ընտանիքի մեջ, իմ ազգության մեջ, ամենտեղ ուր էլ լինեմ, ես պետք է Քրիստոսի աշակերտը մնամ, սիրելիներ, այսինքն Աստծո խոսքը մեր համար գերակայող լինի։ Տեսեք, մենք պահի օրեր ենք ապրում, չէ՞, այսօր սիրելիներ։ Մենք լավ նստենք, մտածենք այս տուն շինողի նման կամ պատերազմի գնացող թագավորի նման, ինչքան ամոթ կլինի,
որ մենք հավատացյալ դարձանք ինչ որ մի թվականից, մեկ է հանդարտ այսօրվա օրերին, այսօրվա ժամանակներին, այսօրվա դժվարություններին նայելով հրաժարվենք հեշտ ու հանգիստ քրիստոնեությունից։ Հլը տեսեք ինչքան ամոթ բանը։ Ասում է ո՞նց, սիրելի քրիստոնյա, առաքյալը ասում է, «Էս հոգիով է սկսում, մարմնով է ավարտում»։ Ուր մնաց են առաջվա սերը, ուր մնաց են առաջվա եռանդը։ Հլը ամեն մեկս հետ գնանք, քանի տարի առաջվա քրիստոնյային, հլը հետ գնանք են սկզբի տարիները, հլը հիշեք, ինչքան ուրախ էիք, ինչքան զվարթ էիք, որ Հիսուսին են գտել։ Իսկ հիմա մենք ինչ ենք դարձել շատերս, ճլորած, ընկճված, դարդերը հոգսեր այնքան անգել մեր վրա չեն կարողանում տեղներից ոտի կանգնել, բայց եթե մենք ամեն օր ապաշխարության ճամփեն ենք բռնում, ամեն օր որոշում ենք Քրիստոսի հետևորդը լինենք, սիրելիներ, մի ուրիշ ուրախություն ա գալիս մեր կյանքում։ Քրիստոսի աշակերտ լինել ոչ միայն խոսքով, այլ նամանավանդ գործով և ապրած կյանքով։ Եթե մեր ընտանիքներում այդ կյանքը չկա, խոսքը անիմաստ ա խոսալը, որովհետև օգուտ չի լինելու։ Բայց եթե կյանքի հետևում կա խոսք, այդ խոսքը ազդեցություն կունենա այդ լսողի համար, սիրելիներ։ Տեսնում ենք, որ Հիսուսը այդ աչքի բան է ասում, ոչ միայն քույր ասում է, այլ նաև չատի իր կյանքը։ Ես այս կյանք բանը չհասկացա, մինչև առաջի անգամ ինքնաթիռով չճամփորդեցի Ռուսաստան։ Արդեն 20 քանի տարեկան երիտասարդ եմ, ոչ մի անգամ օդանավ չէի նստել, ու առաջի անգամ նստել եմ օդանավ և գնում եմ ինչ-որտեղ։ Հիմա ես չգիտեմ, որ այդ օդանավը տես ձայներ է հանում, ինձ թվում է այդ օդանավը ընկնում է։ Հիմա ես իմ սրտի մեջ ավոտ եմ անում, Աստծո այդ կարծես թե վիճը, Տեր Աստված ջան, ո՞նց ասում եմ, ես հիմա պտի մեռնեմ, բայց հիմա չէի ուզում ես մեռնեի, Հիսուս ջան, հլ այնքան բան ունեմ քո համար անելու, հետո տեսա, որ իմ կյանքը շատ եմ սիրում, ասենք եթե ես Աստծուն եմ ազդել իմ կյանքս, լավ, այդ պահին մեռնեմ, ի՞նչ ա եղել, մեռի, բայց ես չէի ուզում այդ կյանքս թողնել։ Եվ Հիսուսը հասկացա, որ ասում է, ով որ չատի իր կյանքը, եթե իմ կյանքը Աստծուն ա, եթե ես Աստծուն հանձնել եմ իմ կյանքը Տիրոջս, ուրեմն ես չանանք ստանամ, ես վստահ եմ իրան, կյանք կտա կապրեմ, չէ, միշտ հիշեք, այսօր շատ մարդիկ երեք քնել են, այսօր չեն արթնացել, կարանք դրանց մեջ մենք էլ լինենք, բայց Տերը կամենում ա, որ հլը դեռ ապրենք, շնչենք, որովհետև ինքը գործ ունի մեր հետ անելու, սիրելիներ։ Եվ աշակերտ լինելու համար մենք գին պետք ա վճարենք, ամեն ինչ այս աշխարհում գին ունի, սիրելիներ, մեր փրկության համար է Հիսուսը գին վճարեց, ոսկի ու արծաթ չվճարեց, սիրելիներ, ինչը վճարեց, իր արյունը, իր սուրբ արյունը, թանկագին արյունը տվեց իմ և ձեր փրկության համար։ Ես շատ անգամ ինքս ինձ եմ այս բանի մեջ ասում, ասում է, պատկերացրա Լևոն, հիմա իրական կյանքում մեկը լիներ, որ դու վատ բան ես արել, քո տեղ այդ մարդը այդ մեղքը վերցնում ա իրա վրա, դու ինչ պարտավորվածություն կզգաս։ Այս կուզեմ, որ մենք այս պարտավորվածության զգացումը ունենանք մեր Աստծո առջև, այս պարքի օրերի մեջ, հիշենք, որ մեր Տեր իր կյանքը մեր համար ա դրել, ես իրավունք չունեմ այլևս այս կյանքը ինչի վրա ուզես ծախսեմ, ինչ ուզես անեմ, այս կյանքը Հիսուսի համար ես պետք ա ծառայեցնեմ, ինչքան Աստված իմ մարմնի մեջ հոգին կթողնի, այդքան ես պետք ա ջան քանեմ Աստծուն ծառայել ու սիրել։ Եվ ասում է, որ ով որ իր խաչը չի վերցնում ու իմ ետևից չի գար, ամեն օր չի կարող իմ աշակերտը լինել։ Քրիստոսի ժամանակ ոնց էին տանում խաչելու, սիրելիներ, այդ Գողգոթայում բարձրացնում էին այդ ուղահայաց ցծերը, և այն մեկինում, որ խաչում էին, այդ հորիզոնական խաչը պետք է այդ խաչվող իր ուսերի վրա վերցներ և այդ խաչի ճանապարհ անցներ մինչև Գողգոթը։ Եվ հիշում եք Հիսուսին, երբ որ տարան, շատերը ասում են, այդ ամոթապարտ խաչի ամոթը ո՞րն ա այնտեղ, անարգ բանը ո՞րն ա, շատ կներեք, մենք բոլոր սրբանկարներում խաչելությամբ տեսնում ենք, որ Հիսուսը ծածկված ա, բայց իրականության մեջ ամբողջովին մերկ են տանում, ում որ տանում էին խաչելու, ոտից գլուխ համբացնում և տանում էին խաչելու։ Հետո դուք պատկերացրեք, այդպես ելնեք ձեր ծանոթ միջավայրում, որտեղ 3.5 տարի հլ առավել ապրեք, քարոզեք, հա 33 տարի ապրեք, հետո այդ մարդկանց աչքի առջև մեր ձեզ տանեն խաչելու հանուն ինչի, որ դուք միայն լավն եք արել այդ մարդկանց համար։ Իրոք խաչը շատ անարգ բան ա եղել, սիրելիներ, այս ռեժիսոր Մել Գիբսոնի ֆիլմը այսօր շատերը չեն նայում, վախում են, ասում ա վախում ենք, չենք նայում,
բայց հավատացեք այդ դրվագները ինչ որ տեսնում եք այդ ֆիլմում, Հիսուսը հազարապատիկ անգամ ավելի ծանր պատիժներ ա կրել։ Հլետի ֆիլմն ա չեն կարում դիմանալ, բայց իրականության մեջ Հիսուսի կողքը լինեինք ինչ կլներ։ Հիմա հասկանում եք Մարիամի սիրտը, առաքյալների վիճակը, այդ ապրումները, շատ ծանր մի բան սիրելիներ։ Ու իրոք եկեք այս պարքի օրերի մեջ մենք լուրջ մտածենք, որ այս քրիստոնեությունը մեր համար ինչ ա։ Իրոք մենք հաշվարկ անենք, եթե ընտրել ենք այս ճամփեն, շատ ամոթ ա, որ հետո կեսից ուրանանք, թողնենք Հիսուսին։ Եկեք ուրեմն մինչև վերջ Աստծուն վստահելով գնանք, ոնց որ այն առաջի օրերը մենք սիրեցինք Հիսուսին, կանչեցինք Աստծուն, եկեք ապերախտ մարդիկ չլինենք, քրիստոնյաներ չլինենք, վստահենք մեր Տիրոջը և գնանք առաջ սիրելիներ։ Եվ վերջում ասում է, ահա, այսպես էլ ձեր մեջից ամեն մեկը, եթե իր բոլոր ստացվածքից ետ չկենա, չի կարող իմ աշակերտս լինել։ Ստացվածք, ունեցվածք, այսօր շատերս մեր նպատակը կարծես թե միայն նյութական ստացվածքը լինի։ Եվ նյութականի վրա վազելով կներեք կոպիտ ասած, մենք շատ հոգևոր բաներից ենք զրկվում։ Եթե մենք մեզ համար ենք Քրիստոսի աշակերտ, հոգևոր բան ունենալու համար մենք ինքն պետք ա վճարենք դրա դիմաց։ Շատերս ինչի հոգևորապես չեն կաճում, սիրելիներ, որովհետև քիչ են կարդում Աստծո խոսքը, քիչ են սերտում, հոգևոր գրականություն չեն կարդում, լիքը բաներ կա, այսօր Հայաստանի մեջ երևի ամենա, չասեմ, երկրորդային, երրորդային, բավականին հարուստ գրադարան ունենք մենք, և շատ քչերն են օգտվում։ Մարդիկ դադարել են կարդալը, մարդիկ դադարել են հոգևոր բաների մեջ հետաքրքրություն գտնելը։ Եվ գնալով Հիսուսի խոսքը իրականություն ա դառնում։ Ասում ա, արդյոք ես որ գամ, ես մարդկանց մեջ սեր պիտի գտնեմ, ասում ա, շատերի մոտ վերջի օրերը սերը պիտի պաղի, ինձ սերի մասինը, այդ ինձ սեր պիտի սարչի, Աստծո հանդեպ ունեցած սերը, Աստուն ինչ որ պատկանում ա հոգևոր բաների հանդեպ ունեցած սերը։ Եկեք ցույց չտանք, որ այս բաները մեր մեջ սիրելիներ սարչի։ Եկեք այս պարքի օրերի մեջ ավելի հետամուտ լինենք, թող հոգևոր բաները մեր կյանքում առատանան, հոգևոր բաների հանդեպ սեր ունենան, նամանավանդ Աստծո հանդեպ սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր պարքի համար, որպեսզի մենք կարողանանք իրոք անկեղծ սրտով Քրիստոսի աշակերտը լինենք։ Ու այդ աշակերտ լինելու համար հիշենք, մենք ամեն օր գին ունենք վճարելու, մեր անձը ուրանալու, խաչը առնելու, Հիսուսի հետևից գնալու։ Եվ վերջինն էլ, ինչ ա նշանակում անձը ուրանալ։ Շատերը մտածում են, որ մենք պետք է փոքրացնենք, մեզ խեղճացնենք, ոչ, անձը ուրանալ նշանակում ա խոնարհվել Աստծո առջև։ Եթե ես խոնարհություն չունեմ, եթե ես չեմ խոնարհվում Քրիստոսի առջև, եթե ես դատարկված չեմ գնում Աստծո առջև, ուրեմն իմ մեջ անձն ա գերակայում։ Ճշմարիտ խոնարհությունը նա ա, երբ որ Աստծո կամքը պատվիրանը մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ ի կատար է ածում, սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր անվան պարգի համար, ընտիր հետևորդներ դարձնի, ամեն։